Ես մեծ ցավով եմ լսում նման արտահայտություններ, այդտեղ բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, ովքեր համարում են, որ մենք արցախցիներս հյուր ենք Հայաստանի Հանրապետությունում, ովքեր համարում են, որ Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելը դա Հայաստանի Հանրապետության հաղթանակն է, ես մեծ կասկածակներ ունեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության բոլոր անդամներն են այդպես մտածում և Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է այդպես մտածում։ Ես ոչինչ չունեմ ասելու այդ մարդկանց, իմ կարծիքով իրենց պատասխանները իրենք պետք է տան այն քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության, ովքեր ձևավորել են իշխանությունները, և ինձ թվում է այդ հարցը պետք է ուղղել հենց իրենց։